Բարև բարեկամներ, պոլիմիլետը վիրուսային վարակիչ հիվանդություն է, որ նախտահարում է նյարդային համակարգը և կարող է կատված առաջացնել, ուստի երեխաներին 6 ամսականում պարտադիր պատվաստում են հիվանդության դեմ։ Եթե նախկինում կիրառվում էր մեզանում երրավալենտ, ապա այսօր ներդրվել է արդեն երկվալենտ պատվաստանյութը։ Թեմային առնչվող նորությունները ներկայացնելու նպատակով օրերս Արցախ էին ժամանել Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման ու կանխարգելման ազգային կենտրոնի աշխատակիցները։ Աշխարհում պոլիոմելիտի արմատական վերացման համար կան մի շարք գործընթացներ, որոնք պետք է անցնենք նաև մենք, որպեսզի մեր երկիրը նույնպես համարենք արմատապես պոլիոմելիտից զերծ։ Ինչ է դա նշանակում։ Մինչև այժմ, մինչև ապրիլ ամիսը Հայաստանում մենք կիրառել ենք երավալենտ վերանային պոլիոմելիտի պատվաստանյութ։ Մեր ծնողները չեն էլ մտածել դա քանի վալենտանի է, ինչ է իր մեջ պարունակում, դա բժշկական տերմինալոգիա է և ինչու համար ենք հիմա երավալենտը թողնում, անցնում երկվալենտի, որովհետև այլևս 1999 թվականից աշխարհում երավալենտ պոլիոմելիտի մեջ գտնվող երկրորդ տիպը վերացել է, չկա, դրա համար կարիքը չկա այդ պատվաստանյութը օգտագործելու, քանի որ ունի նաև ինքը որոշակի հետ պատվաստումային անբարեհաջող դեպքեր, այսինքն ռեակցիաներ կաթվածի ձևով։ Եվ որպեսզի մենք չունենանք նման իրավիճակ, անցնում ենք անցել ենք երկվալենտ պոլիոմելիտի կիրառման առաջի և երրորդ շրջատիպերով, բայց այս պարագայում անպայման պետք է մեկ դեղաչափ երեխան ստանա ինակտիվացված, այսինքն ոչ կենդանի, ներարկման ճանապարհով պոլիոմելիտ, գոնե մեկ դեղաչափ այս փուլում։ Երբ արդեն ամբողջ աշխարհը գնալով կամաց-կամաց երկվալենտ բերանային պատվաստանյութից կանցնի ներարկման ճանապարհով, մենք նույնպես կներդնենք արդեն այն քանակաչափը ինակտիվացված ներարկման ճանապարհով պոլիոմելիտի, ինչ որ պատվաստումների օրացույցում կա։ Ինակտիվացված պոլիոմելիտը շատ անվտանգ է այն առումով, որ ինքը կենդանի չէ և այդ բարդությունները, որ բերանայինից կարող էին առաջանալ, այս պարագայում երբեք չի առաջանա, այն երբեք կաթված չի առաջացնում։ Արցախը վաղուց ներգրավված է առողջապահության համաշխարհային կազմակերպության պատվաստումների ազգային ծրագրին և յուրաքանչյուր փոփոխություն ու նորամուծություն արագ յուրացվում է մեզանում։ Մեզ մոտ պոլիոմելիտի դեմ պատվաստումները կատարում են հենց վաղուց, օրացույցում ընդգրկված է այդ պատվաստումները։ Ուղղակի ապրիլի 17-ին մենք երկվալենտից անցեկացել երկվալենտ, այսինքն պատվաստանյութը ներառում է առաջի և երրորդ պոլիովիրուսի տիպերը, բայց դա բավական չի, քանի որ աշխարհում պոլիոմելիտը 16 թվականից կատարելու է միայն ներարկման ճանապարհով, դա ուղղակի և Հայաստանում, և Ղարաբաղում այս տարի մենք մցրել ենք մեր պետական օրացույցի մեջ ինակտիվացված պոլիոմելիտի պատվաստանյութը, որը կներարկվի միջմկանային 0.5 դեղաչափով ազդրին։ Դա չի նշանակում, որ այլևս երկվալենտ պատվաստանյութը մենք չեք օգտագործելու։ Համատեղ օգտագործելու եք նաև երկվալենտային պոլիոմելիտի պատվաստանյութը, որը պարունակում է երկու տիպ, առաջի և երրորդը, որպեսզի երեխան պաշտպանված լինի պոլիոմելիտից։ Դուք գիտեք, որ 80 թվականներին պոլիոմելիտը աշխարհում դեռևս չկա, բայց ունենք երկրներ, որտեղ գրանցվում է այդ հիվանդությունը, որպեսզի պաշտպանված լինեն մեր երեխաները 6 ամսականում միանգամյա կստանան ներարկման ճանապարհով 0.5 դեղաչափ։ Հետ պատվաստումային անբարեհաջող դեպքեր չեն գրանցվելու, որպես բոլոր պատվաստանյութերից է կարող ալենի տեղային կարմրություն, այսինքն այդուց, որը մենք երեք օրվա ընթացքում մինչև մեկ շաբաթը կանցնի։ Ինակտիվացված պոլիոմելիտի պատվաստանյութը չունի կողմնակի երևույթներ, ինքը ներարկման տեղում ընդամենը կարող է թեթև այդուց լինի, շատ քիչ տոկոս, շատ հազվադեպ և շատ հազվադեպ ջերմության բարձրացում, այնպես որ շատ անվտանգ է և շատ արդյունավետ է և անպայման պետք է կիրառվի վերանային պոլիոմելիտի հետ միասին, որպեսզի երեխան լիարժեք պաշտպանված լինի պոլիոմելիտ հիվանդությունից
այս փուլում։ Հայաստանում 1995 թվականից առ այսօր պոլիոմիելիտի դեպք չի նկարագրված, հետ պատվաստում այն ծանր այդպիսի դեպքեր մենք չենք ունեցել, քանի որ մենք ունենք պոլիոմիելիտով շատ բարձր ընդգրկվածություն, սակայն դա չի նշանակում, որ եթե մեր երեխաները, մեծահասակները պաշտպանված են, մենք չպետք է կիրառենք։ Ընդհակառակը մենք պետք է հասնենք նրան, որ այս բարձր իմուն շերտը, այսինքն մեր անձանց անընկալությունը պահպանենք, ավելացնենք, ոչ թե իջացնենք պատվաստումների շնորհիվ։ Կան ծնողներ, ովքեր անհիմն պատճառներով խուսափում կամ հրաժարվում են պատվաստումներից, վտանգելով իրենց երեխաների առողջությունը։ Բոլոր ծնողներին տեղեկացնենք, որ որոշակի փոփոխվել է պատվաստումների օրացույցը կախված երկվալենտ պատվաստանյութի ներդրման հետ։ Մեր օրացույցը փոխվել է, այսինքն հին օրացույցում պատվաստանյութերը մնացել են, մերանք լրացրել են այդ ԻՊՊ պատվաստանյութով, պաստառները կան, բաժանված են բոլոր հիմնարկներին, ուղղակի մենք հունվարի 1-ից ծնված երեխաների, այսինքն հունվարի 1-ից հետո 16 թվականին ծնված երեխաներին, հուլիսի 1-ից կսկսեք ընդգրկելը բոլոր շրջաններում։ Ձեռք եք բերել մոտ 600 պատվաստանյութ, ելնելով երեխաների քանակից, քանի որ ընդգրկելու են միայն հունվարի 1-ից հետո, մեզ համար բավարար է, հետագայում էլ եք ձեռք կբերվեք։ Բոլոր շրջանները ապահովված են, գալիս են կենտրոնական պահեստից կստանան, հենց երևի մինչև հուլիսի 1-ը մենք կբաժանենք այդ պատվաստանյութերը, և հուլիսի 1-ից հենց կսկսեք և կկատարվի ամենօրյա մոնիտորինգը, ինչքան երեխա կատարվել են, ինչքան ենթակա են։ Պատվաստանյութերն ունեն պահպանման չափորոշիչներ, որոնք երբևիցե չպիտի խախտվեն։ Պատվաստանյութերի պահպանման պայմանների ու ոլորտին առնչվող արդի սարքավորումների մասին մեր հաջորդ թողարկմանը։